Jeriko! Այսօր ի վայր հարցը։ Ես սիրով ուզում եմ ասել, որ այսօրվա Էրմիտաժ խանութի բացումը իրականում նոր երևույթ չէ, որովհետև սա ցանցային մտածողությամբ մի գեղեցիկ փաստ է, որն արդեն իր երրորդ խանութն է բացում Հայաստանի Հանրապետությունում։ Մենք կարող ենք գտնել աշխարհահռչակ նիշային լավագույն պատկերները, լավագույն բույրերը, որոնք շատ ինդիվիդուալիստական են, այնպես ինչպես մարդը, եւ շատ առանձնահատուկ ինչպես հայը։ Armenia brand in my blood is a very different melody. Հայաստանի ընկերակներում է Մարիամն է։ Բայց իտարվերջում մյուս այցերից, այս անգամ կարող եմ մոտիկից հանեկանալ հայերի հետ։ Շատ ուրախ եմ, որ այցելել եք այսօր այստեղ և ցանկանում եմ բոլորիս ուրախ լինել։ Էրմիտաժ անունը պատահական չի ընտրված։ Սա բույրերի պատկերասրահ է, որտեղ մեզից յուրաքանչյուրը կարող է գտնել իր կտավը, իր բույրի կտավը, և նաև երիտասարդ նկարիչներին տրվելու է հնարավորություն, որ Էրմիտաժ բուտիկներում կախվեն նրանց կտավները, եթե ասում եք մտքում բրավո, ապա ծափարեք, որովհետև սա իսկապես հրաշալի նախաձեռնություն է։ Շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում կա նմանատիպ ընկերություն եւ նմանատիպ օծանելիքի տուն, կարող եմ ասել, որտեղ օծանելիքին վերաբերում են շատ մեծ հարգանքով։ Վայր, որտեղ կարող ես գտնել հենց քո բույրը եւ որտեղ եթե դու ինքդ կդժվարանաս, հաստատ կօգնեն գտնել այն բույրը, որը կլինի քոնը, միակը եւ անկրկնելի։ Այս խանութ սրահի անվանումը շատ տիպիկ բնորոշում է իր ներքին էությանը, որովհետև այստեղ ամեն բույր, ամեն պարկում մի առանձին կտավի պես է։ Սա պարզապես շատ տարածված բույրերի խանութ չի, այլ անհատական մոտեցում ունեցող մի երևույթ, որն ինձ շատ է ուրախացնում եւ բնական է նաեւ շատ դուր է գալիս։ Generally, the line has been created as a fragrance wardrobe. I think that modern women should have different perfume for different moments of her life. And Aqua Universalis, that you just mentioned, Aqua Universalis is just a perfume that is a translation of elegance and simplicity and chic and still very chic. So it's a blend of bergamot, which is a citrus note that comes from Italy. So it's bergamot from Italy. You have sweet peas and peonies, and then you have a dry down of musk and light ambery notes. Գիտեք, շատ հետաքրքիր է, որ կարող ես գտնել քո բույրը։ Այսինքն մյուս խանութներում կա բույր, որը ստանդարտ բոլորի համար նախատեսված, այսինքն իսկ այստեղ մի տեսակ այդ քո առանձնահատկությունը կարող ես պահպանել եւ ունենալ նոր բույր։ Իմ ամենասիրած խանութներից մեկն է, որ ամեն ծնունդ գնալուց չմտածելով մտնում եմ 5 րոպեմ նվեր եմ ընտրում, որտեվ իրանց խանութը միակ խանութն է, որ կարող ես գտնել ամեն ճաշակի եւ տեսակի նվեր, ամեն ճաշակի բույրեր։ Участвую не в первом открытии, и мне нравится, что каждый магазин, он отличается чем-то. Хотя на первый взгляд дизайн один и тот же, но на Северном проспекте это бутиковый стиль, здесь более просторный магазин, и мне кажется, каждый найдет для себя что-то подходящее. Գեղեցիկ է ամեն ինչ, ինչպես միշտ, շատ ճաշակով, շատ հարմարավետ։ Ուրախ եմ, որ նմանատիպ սրահներ բացվում են Երևանում եւ կարծում եմ, որ մեծ հաջողություն կունենա։ Կրկին նորից բացում եղավ, նախկինում ինչ-որ հուսային պողոտա էր բացումը կատարվել, ես ինքս ներկայացել եմ Ferrari ավտոյով, ներկայացել եմ Ferrari դուխին, ու շատ սիրում եմ Ferrari դուխիները, օգտագործում եմ։ Ես
Ստմասա եւս մի շատ շքեղ, շատ հետարքիր էքսկլյուզիվ բուտիկներից մեկն է, որը նոր ոչ եւ նոր շունչ է հաղորդում ընդհանրապես պարֆումի աշխարհում եւ նամանավանդ Հայաստանում։ Այսինքն այն պարֆումների բրենդները, որ առկա են Էրմիտաժ խանութ սրահում, չեն գտնի ոչ մի այլ խանութ սրահում։ Շատ ուրախ եմ, որ բացվել է թվով 4-րդ նոր խանութ սրահը։